Darva lavaguin brzyshk, yev darva lavaguin bushimnark, uso astagh 2015 amenamya azgayin mrtsanakabashkhutyun. Կոչումն է բժիշկ։ Ես խոստանում եմ լինել Հիպոկրատի, մխիթար հերացու ավանդույթների արժանի հետնորդ։ Բարեխղճորեն եւ պատասխանատվությամբ կատարել մասնագիտական պարտականություններս։ Բժշկությունը հույս է ուղղված աշխարհին, հուսո աստղ, որ աշխարհը միշտ ժպտա։ Տարվա լավագույն բժիշկ եւ տարվա լավագույն բուժհիմնարկ, հուսո աստղ 2015 ամենամյա ազգային մրցանակաբաշխություն։ Բարի երեկո, հարգելի հյուրեր եւ ներկաներ։ Բարև ձեզ, առողջապահության նվիրյալներ։ Տարվա բժիշկ եւ տարվա բուժհիմնարկ համա ժողովրդական քվեարկությամբ հուսո աստղ ամենամյա ազգային մրցանակաբաշխությունը հայտարարում ենք բացված։ Մրցանակաբաշխությունը կազմակերպել է համազգային վստահություն խորհուրդը եւ այժմ ձեզ ողջունում է
համազգային վստահություն խորհրդի նախագահ Աստղիկ Խաչատրյանը։ Բարի երեկո հարգարժան հյուրեր։ Համազգային վստահության խորհրդի ուղերձը տարվա բժիշկ եւ տարվա բուժհիմնարկ Հուսո Աստղ մրցանակաբաշխության մրցանակակիր բժիշկներին եւ բուժհիմնարկներին։ Մասնագիտություններ կան, որոնց արժեքն ու նշանակությունը հնարավոր չէ սահմանել։ Այսպիսին է բժշկի մասնագիտությունը։ Բժիշկներն այն մարդիկ են, ում մենք վստահում ենք ամենաթանկը, մեր կյանքը։ Ուստի այսօր ասել ձեզ երախտիքի խոսքեր նշանակում է ոչինչ չասել։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, առողջապահության ամենօրյա մարտիկներ։ Մեր հանրապետությունում ապրում եւ աշխատում են իրենց գործի նվիրյալ բժիշկներ, որոնց մի մասն էլ կազմում եք դուք, սիրելի մրցանակակիրներ։ Շնորհավորում ենք ձեզ, խորին հարգանք եւ խոնարհում։ Այժմ թույլ տվեք բեմ հրավիրել համազգային վստահություն խորհրդի գիտական քարտուղար, սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն Ահարոն Ադիբեկյանին, որն անցկացնում է սոցհարցումները առողջապահության ոլորտում։ Խնդրեմ, պարոն Ադիբեկյան։ Ես ողջունում եմ մեզ բոլորիս այս օրվա առիթով եւ վստահեմ, որ պատահական մարդ դալիճում չկա։ Մենք ունենք մեթոդներ, որոնք թույլ են տալիս որոշել լավագույններին, որոշել, թե նրանք ինչով եւ ինչպես են օգնում, ոնց են արձագանքում ԶԼՄ-ները դեր աշխատանքին, եւ արդեն 4-րդ մրցանակաբաշխությունն է կամ անվանակոչումն է, ոչ մի առարկություն մեր ընտրության վերաբերյալ երբեք չի եղել։ Ես շնորհավորում եմ բոլոր նոմինանտներին, վստահեմ, որ հույս ունեմ, որ դուք կշարունակեք այն աշխատանքը, որը անում եք, կանեք ապագայում հանուն հայ ժողովրդի։ Շնորհավորում եմ ձեզ։ Հարգարժան ներկաներ, համազգային վստահություն խորհրդի կողմից սահմանվել է հատուկ մրցանակ, որպես հարգանքի տուրք բոլոր այն վետերան բժիշկներին, ովքեր իրենց տարիների կուտակած փորձն ու գիտելիքները փոխանցել են ձեզ, սիրելի բժիշկներ։ Մրցանակը հանձնում է Էության իրավաբանական եւ հոգեբանական աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ, համազգային վստահություն խորհրդի վերլուծաբան Լիլիթ Ադիբեկյանը։ Հատուկ մրցանակը հանձնվում է առաջին կարգի բժիշկ վետերան մանկաբարձ գինեկոլոգ Ֆեդիա Գսպոյանին։ Հյուրեր, հարգելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ այս գեղեցիկ համերգասրահում։ Երջանիկ եմ, որ ինձ պատիվ են ձեռնվել հանձնել հատուկ մրցանակը մի մարդու, ով խորհրդանշում է տարիների վաստակ, ում աշխատանքի շնորհիվ երջանկացել են բազում հարյուրավոր ընտանիքներ, և ով մնացել է հավատարիմ Հիպոկրատի երդմանը, իր մասնագիտությանը, իր երազանքները և իր ժողովրդին։ Պարոն Ֆեդիա Գսպոյան, շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ աշխատանքի համար։ Շնորհակալություն կազմակերպիչներից շատ օրինավոր օրինաչափ բան է, երբ բժիշկներն են արժանանում այսպիսի միջոցառման, այսպիսի գնահատանքի։ Ես ցանկանում եմ բոլորն աշխատեն այնպես, այնպիսի պատվով ու հարգանքով, որ արժանանա այսպիսի մրցանակի։ Բոլոր բժիշկներն են արժանանում։ Դավիթ, ինչ ես կարծում, որն է լավագույն բժիշկ դառնալու առաջին նախապայմանը։ Սուսաննա, իհարկե առաջին հերթին որակյալ կրթությունը։ Այս կարևորագույն գործին էլ նվիրված է մեր առաջին անվանակարգը։ Ուշադրություն էկրանին։
Մասնագիտությամբ մանկաբարձ գինեկոլոգ Նոնե Շահվերդյանը ավելի քան 10 տարի առողջության և առողջապահության կազմակերպման ոլորտում ծավալում է մեծամասշտաբ գործունեություն։ Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ընդհանուր բժշկության ֆակուլտետի դեկան Նոնե Շահվերդյանը մշտապես քաջատեղյակ լինելով ուսանողության խնդիրներին նրանց տալիս է լավագույն լուծում։ Նոնե Շահվերդյանը ունի բժշկագիտության տեխնացոյի գիտական աստիճան և բժշկագիտության դոցենտի գիտական կոչում։ Երկու անգամ պարգևատրվել է Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի արծաթե մեդալով։ Ռազմաբժշկական կադրերի պատրաստման հարցում ունեցած մեծ ավանդի համար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի կողմից պարգևատրվել է Մարշալ Բաղրամյան մեդալով։ Իսկ 2014 թվականին Հերացի համալսարանական կլինիկայի սիմուլյացիոն ուսումնական կենտրոնի բացմանը Նոնե Շահվերդյանը Հայաստանի Հանրապետության նախագահին ներկայացրեց մանկաբարձագինեկոլոգիական բլոկը, հիմնավորելով նրա դերն ու նշանակությունը բարձրագույն բժշկական կադրերի պատրաստման գործում։ Նունե Շահվերդյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Գիտությունների Ակադեմիայի, Ազգային Ակադեմիայի Բնական Գիտությունների Բաժանմունքի ակադեմիկոս քարտուղար, մեզ բոլորի ուսուցիչ պրոֆեսոր Վիլեն Հակոբյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի մանկաբարձության և գինեկոլոգիայի թիվ 1 ամբիոնի դոցենտ, ընդհանուր բժշկության ֆակուլտետի դեկան Նունե Շահվերդյանը։ Համաժողովրդական քննարկության և գործագիտական գնահատման արդյունքում բարձրագույն բժշկական կրթության տարվա կազմակերպիչ անվանակարգում ուսո աստղ մրցանակի է արժանանում Նունե Շահվերդյանը։ Բարև ձեզ, հարցելի գոլեգաներ, հարցելի բժիշկներ, ինչպես երևում է, դալիճում հիմնականում բժիշկներ են։ Ես ուզում եմ ողջունել կազմակերպիչներին նման միջոցառումների համար։ Կանաչ ճանապարհ ցանկանանք բոլորին։ Նունե Շահվերդյան, ես կարծում եմ, որ նա դեռ շատ երկար ճանապարհ պետք է անցնի, շատ երկար ճանապարհ պետք է անցնի նաև բժշկական կրթությունը, որ վերջի երկու տարիների ընթացքում բավական առաջընթաց է ստացել։ Եվ այսօրվա այս մրցանակը դրա ապացույցներից մեկն է։ Բոլորին ամենայն բարի հաջողություններ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ուսանողներ, հյուրեր, տիկնակ և պարոնայք, ուզում եմ անկեղծ ուրախությունս հայտնել այս հարգարժան լսարանի առջև հանդես գալու հնարավորության համար։ Շնորհակալ եմ համազգային վստահություն խորհրդի նախագահ Աստղիկ Խաչատրյանին և նրա ղեկավարած արհեստավարժ կոլեկտիվին արդեն գեղեցիկ ավանդույթ դարձած այս մրցանակաբաշխությունը կազմակերպելու համար։ Սա հանրության կողմից քո աշխատանքը գնահատելու գրավականն է, որից առավել բարձր պարգև չի կարող լինել։ Ես անսահման երջանիկ եմ, որ ինձ բախտ է վիճակվել թերևս առաջին անգամ հրապարակավ երախտիքի ջերմ խոսքեր հղել սիրելի ուսուցչիս։ Շնորհակալություն։ Սուսաննա, արդյունավետ բժշկական կրթությունը ներառում է ոչ միայն դասախոսական գործունեություն, այլ նաև կլինիկական։ Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանը համալրված է Հերացի թիվ 1 և Մուրացյան համալսարանական հիվանդանոցային համալիրներով, որոնք հանդիսանում են Հայաստանի առաջատար բժշկական կենտրոններ։ Ուշադրություն էկրանին։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանը հանդեսանում է առողջապահության ոլորտի կադրերի լավագույն դարբնոց։ Այստեղ ուսանողները մասնագիտանում են համալսարանական առաջատար հիվանդանոցներում ու կլինիկաներում, որոնցից առաջավորներն են Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցային համալիրը և Մուրացյան համալսարանական հիվանդանոցային համալիրը։ Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցային համալիրը բազմապրոֆիլ բուժհաստատություն է, ինչը հնարավորություն է տալիս որակել բուժօգնություն ցուցաբերել
հրավիրել ցանկացած ախտորոշումով հիվանդների։ Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցային համալիրի կազմում գործում է նաև պոլիկլինիկա, իսկ Մուրացյան համալսարանական հիվանդանոցային համալիրում բազմապրոֆիլ ծառայություններին զուգահեռ իրականացվում նաև ֆենիլկետոնուրիայով տարապող երեխաների սքրինինգ և հետագա հսկողություն։ Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցային և Մուրացյան համալսարանական հիվանդանոցային համալիրներ։ Հրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի ամերիկյան համալսարանի փոխնախագահ Աշոտ Ղազարյանը։ Մրցանակը ստանում է Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի կլինիկական աշխատանքների գծով պրոռեկտոր պրոֆեսոր Արմեն Մինասյանը։ Համաժողովրդական քրեական և փորձագիտական գնահատման արդյունքում բազմապրոֆիլ մեծահասակներին և երեխաներին բուժօգնություն տրամադրող և առողջապահության որակյալ մասնագետներ պատրաստող տարվա լավագույն հիվանդանոցային համալիրներ անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի Հերացի թիվ 1 և Մուրացյան համալսարանական հիվանդանոցային համալիրները։ Սիրելի բժիշկներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ ձեզ բոլորիդ այս գեղեցիկ երեկոյի առիթով։ Ինձ համար մեծ պատիվ է, որ այս մրցանակը իմ ձեռքով պետք է փոխանցվի Երևանի պետական բժշկական համալսարանի կլինիկական հիվանդանոցներին։ Սա բոլորիդ մրցանակն է, ես կարծում եմ, քանի որ այս դալիճում գտնվող ճնշող մեծամասնության բժիշկները Երևանի պետական բժշկական համալսարանի շրջանավարտներն են։ Ես որ շնորհավորում եմ ձեզ բոլորիդ և ձեզ բոլորիդ, գրեթե բոլորիդ ես միշտ տեսնում եմ այդ հիվանդանոցներում, ձեր անունները կարդում եմ այդ պատերին, որպես կոնսուլտանտներ, որպես ամբիոնի վարիչներ, շնորհավոր բոլորիդ ես գեղեցիկ մրցանակի համար։ Դոկտոր Մինասյան, շնորհավորում եմ ձեզ։ Ասեմ, որ այս դալիճում, այս բեմում երկելուց մինչև պատվոգիր ստանալը, մրցանակ ստանալը արդեն մեծ պատիվ է։ Առավել ևս, որ մենք ստացել ենք այս մրցանակը, գնահատվել ենք ժողովրդի կողմից։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր ժողովրդին մեզ վստահելու համար։ Ես շնորհակալություն եմ նաև հայտնում մեր կազմակերպիչներին, որոնք որ ճիշտ հաշվել են և հաշվի են առել մեր ժողովրդի կարծիքը։ Ես շնորհավորում եմ մեր 1200-անոց համալսարանական հիվանդանոցների կոլեկտիվը և 3000 հոգանոց բժշկական համալսարանի կոլեկտիվներին այս մրցանակի կապակցությամբ։ Շնորհավորում եմ նաև մեր բոլոր ընկերներին, որոնք այս դալիճում են, որոնք որ հիմա գնաց բացակայում են մրցանակ ստանալու համար, և բոլորիդ մաղթում եմ համբերություն։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարունակենք մեր ծրագիրը։ Դավիթ, դու հիշում ես, անցած տարին Արցախի ժողովրդի համար կարևորվեց մի շատ նշանավոր իրադարձություն։ Իհարկե, Սուսաննա, հիշում եմ, Սամվել և Կարեն Կարապետյան բարերարների շնորհիվ վերաբացվեց Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնը։ Ուշադրություն էկրանին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնի հին շենքը 75 տարվա պատմություն ունի։ Ազատամարտի տարիներին բազմիցս ռմբակոծված շենքն այլևս անկարող էր կրելու հանրապետական հիվանդանոց լինելու իր առաքելությունը։ Ավելի քան 20 տարի նոր հիվանդանոց ունենալու հարցը օրակարգում էր։ Այն լուծվեց բարերարներ Սամվել և Կարեն Կարապետյանների կողմից կատարված ներդրման արդյունքում և 2013 թվականի սեպտեմբերի 24-ին շահագործման հանձնվեց 75 տարվա մասնագիտական փորձառությամբ, ժամանակակից սարքավորումներով, նորագույն տեխնիկայով, անհրաժեշտ պարագաներով հագեցած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնը։ Թերապևտիկ, վիրաբուժական, վերակենդանացման, ինտենսիվ թերապիայի և մյուս արդի բուժ տեխնիկայով գերհագեցած բաժանմունքները պարբերաբար համալրվում են նորերով։ Մեկ տարի առաջ այստեղ բացվեց անգիոգրաֆիկ կենտրոնը, որը կարևորագույն քայլ էր Արցախի առողջապահության ոլորտում,
որի բազայի վրա զարգացվելու է ինվազիվ արիթմոլոգիան։ Արդեն իսկ մեկնարկել է ուռուցքաբանական կենտրոնի կառուցումը եւ նախագծում է պերինատալ կենտրոնի շինարարական աշխատանքների ավարտին հասցնելը։ Ախտորոշման ծառայությունը համակարգչային տոմոգրաֆիայով հզորացված համալրելու է մագնիսա-ռեզոնանսային տոմոգրաֆիա հետազոտությունը։ Իսկապես այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Առողջապահության Նախարարության Հանրապետական Բժշկական Կենտրոնը մեր պետության համար ստրատեգիական նշանակություն ունեցող կառույց է, որը ցանկացած պարագայում պատրաստ է ազգաբնակչությանն ապահովել բարձրորակ և ժամանակակից բուրսպասարկմամբ։ Տարվա լավագույն տարածաշրջանային բժշկական կենտրոն անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում հայ գրող, հասարակական և քաղաքական գործիչ Զորի Բալայանը։ Մրցանակը ստանում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Առողջապահության Նախարարության Հանրապետական Բժշկական Կենտրոնի տնօրեն Կարեն Բազիյանը։ Ժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա լավագույն տարածաշրջանային բժշկական կենտրոն անվանակարգում Հուսո ազդեղ մրցանակի է արժանանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Առողջապահության Նախարարության Հանրապետական բժշկական կենտրոնը։ Կարեն Բազյան եղել է աջ բազուկը մեր Ղարաբաղում առաջի ռազմաբժշկական ծառայության պետի, հիմա ես սրտանց ուզում եմ այսինչ կտանեմ։ Շնորհակալություն մեր ազնագազմի կողմից այս բարձր գնահատականի համար, սա մեզ պարտավորեցնում է այս գնահատականը մրցանակը հնարավոր ստացավ պետության և բարերարների համագործությամբ աշխատանքների արդյունքում։ Ուզում եմ ես էլ շնորհակալություն հայտնեմ բարերարներին, Կարապետյաններին, մյուս բոլոր բարերարներին, մեր նախարարին Հարություն Քուշկյանին, որը այս կես տարի առաջ հանդիսացավ եւ որպես բարերար, այսինքն մեր այդ անգեոգրաֆիայի կենտրոնը իր ընտանիքի կողմից նվեր հանդիսացավ Արցախի ժողովրդին։ Շնորհակալություն բոլորին, Զորի Գայկович, շնորհակալություն ձեզ։ Դավիթ, դու երբ ես ավելի շատ վախենում, որ բժշկի մոտ գնալիս ես ամենից շատ վախենում։ Սուսաննա, ես հասկանում եմ, որ խոսքը գնում է ստոմատոլոգների մասին, բայց ասեմ, որ վերջի ժամանակները ամենից շատ է փոխվել։ Այժմ ստոմատոլոգի բազկաթոռում դու ոչ թե զգում ես ցավ, այլ կարող ես ուղղակի քնել։ Դե ուրեմն դիտենք մեր հաջորդ տեսանյութը եւ համոզվենք դրանում։ Հայկ Սարոյանը շուրջ 30 տարի զբաղվում է ստոմատոլոգիայով։ Փորձառու բժիշկը վստահեցնում է, որ գեղեցիկ ժպիտ և առողջ ատամնաշար ունենալը ոչ միայն էսթետիկ հմայք է հաղորդում մարդուն, այլև հանդեսանում է նրա առողջության գրավականը։ Հայկ Սարոյանը 30 տարի արտերկրում մասնակցում է բազմաթիվ գիտաժողովների, ինչպես նաև նրա ճիշտ կազմակերպված աշխատանքի արդյունքում Սարոյան ստոմատոլոգիական կլինիկայում պարբերաբար վիրահատություններ են իրականացնում համաշխարհային այնպիսի հայտնի բժիշկներ, ինչպիսիք են Ֆիլիպ Դակրիմոնը, Ռուբեն Խաչատրյանը և ուրիշներ։ Հայկ Սարոյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Երևան քաղաքի ավականի ֆինանսաբարկային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Նահապետյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում բժիշկ ստոմատոլոգ Սարոյան դենտալ ստոմատոլոգիական կլինիկայի հիմնադիր տնօրեն Հայկ Սարոյանը։
Համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքում ատամնաբուժության միջազգային նվաճումների կիրառման առաջատար անվանակարգում Հուսո Աստղ մրցանակի է արժանանում Հայկ Սարոյանը։ Բարի երեկո, հարգելի հյուրեր եւ մասնակիցներ։ Ես ուրախ եմ, որ այսօր ինձ է պատիվ բերվել, որ ես կարողանամ համազգային վստահության մրցանակը հանձնել այսպիսի կարևոր մասնագիտության, ինչպիսին ղեկավարում է այդ կենտրոնը Բժիշկ Սարոյանը։ Ես ուզում եմ, որ դուք միշտ կարողանաք գեղեցիկ ժպիտներ նվիրել մեր հայ ժողովրդին եւ կարողանանք այդ ասպարեզը, որը որ իսկապես շատ զարգացած է Հայաստանում, ավելի եւ ավելի զարգանա։ Շնորհավորում եմ ձեզ։ Կարծում եմ, եթե մարդ սիրով է իր գործը կատարում, կարժանանա վստահության, առավել եւս համազգային վստահության։ Շնորհակալ եմ վստահության համար։ Սուսաննա, ուրախալի է, որ կան բժշկական կենտրոններ, որտեղ այցելուի մենք սովոր ենք նրան անվանել պացիենտ, նկատմամբ ցուցաբերվում է հատուկ վերաբերմունք։ Մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում սիրված հաղորդավարուհի, դերասանուհի, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Զարա Արամյանը։ Մրցանակը ստանում է Իմմա բժշկական կենտրոնի տնորեն Քրիստինա Մարտոյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում որակյալ և մատչելի բուժօգնություն տրամադրող տարվա բժշկական կենտրոն անվանակարգում Հուսո Աստղ մրցանակի է արժանանում Իմմա բժշկական կենտրոնը։ Ողջույն, շատերն են վիճում, որն է ի վերջո ամենաառաջին մասնագիտությունը, և մենք լրագրողներս եւ նոտաժները, իրավաբանները, ավելի վերջերս բնապապանները, ի՞նչ խոսամ ճանաչված մասնագիտության ներկայացուցիչների մասին։ Բայց դե իհարկե առաջին մասնագիտությունը դա բժշկի մասնագիտությունն է, որովհետեւ հենց Քրիստոսը բժիշկ էր, քանզի ինքն էր բժշկում հիվանդներին։ Այսօր այստեղ դահլիճում կան շատ ու շատ բժշկներ, որոնց առջև ես միշտ խոնարհվում եմ, եւ դե իհարկե շնորհավորում եմ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն մարդկանց, ում շնորհիվ Իմմա բժշկական կենտրոնը արժանացավ այսպիսի բարձր գնահատականի։ Շնորհակալ եմ։ Իսկ մենք շարունակում ենք մեր մրցանակաբաշխությունը և այժմ ուշադրություն էկրանին։ Ֆաներջյանի անվան ուրցքաբանության ազգային կենտրոնի օնկոգինեկոլոգիական բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գագիկ Ջիլավյանը արդեն երկար տարիներ զբաղվում է կանացի բարորակ և չարորակ նորագոյացությունների բուժմամբ և կատարում ուրուցքների աշխարհում ընդունված բոլոր վիրահատությունները։ Գագիկ Ջիլավյանը նաև հեղինակ է քաղցկեղով հիվանդների բուժման ընթացքում վիրաբուժական միջամտության վերաբերյալ ավելի քան 80 գիտական աշխատանքների և բազմաթիվ առաջարկությունների։ Գագիկ Ջիլավյան, մարդ, ով հազարավոր կանանց պարգևել է առողջ ու երկար ապրելու բերկրանքը, Գագիկ Ջիլավյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր պետա իրավական հանձնաժողովի փոխնախագահ Հովանես Մարգարյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Ֆաներջյանի անվան ուրուցքաբանության ազգային կենտրոնի օնկոգինեկոլոգիայի բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գագիկ Ջիլավյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա վիրաբույժ օնկոգինեկոլոգ անվանակարգում Հուսո Աստղ մրցանակի է արժանանում Գագիկ Ջիլավյանը։ Բարի երեկո, իմ
սիրելի եւ թանկագին բժիշկներ, այսօր մեզ բոլորիս համար մեծ պատիվ է գտնվել այս գեղեցիկ միջոցառմանը մասնակցել եւ կրկնակի պատիվ է, որպեսզի հանձնենք իրենց վաստակի համար մրցանակները, որին նրանք արժանի են։ Շնորհակալություն ցես, պարոն Չիլավյան, փառք ու պատիվ ցես, Աստված պահաբան ցես։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա այս գեղեցիկ երեկոյան կազմակերպիչներին։ Երկրորդ անգամն եմ ստանում այս մրցանակ և շատ հպարտ եմ, որ իմ աշխատանքը այսպիսի բարձր գնահատական է արժանանում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ ընտանիքին, իմ գործընկերներին և հարթ տիրոջը։ Շնորհակալություն։ Ընդհանրապես անհնար է պատկերացնել մեր կյանքի յուրաքանչյուր բնագավառ, հատկապես բժշկությունն առանց նվիրյալների։ Սուսաննա, մենք ունենք շատ բժիշկներ, ովքեր ջանք չեն խնայում ոլորտի զարգացման համար, և նրանցից մեկը այստեղ է։ Ուշադրություն էկրանին։ Հայաստանի Հանրապետության և Երևան քաղաքի գլխավոր Քիթ Կոկորտ ականջաբան, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Քիթ Կոկորտ ականջաբանության ամբիոնի վարիչ, Քիթ Կոկորտ ականջաբանների ասոցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արթուր Շուկուրյանը 200-ից ավելի գիտական աշխատանքների հեղինակ է։ Վերապատրաստումները անցել աշխարհի լավագույն կլինիկաներում և հիվանդանոցներում, արժանացել է Հայաստանի Հանրապետության նախագահ և կոչում մրցանակի բժշկագիտության բնագավառում ծավալած աշխատանքների համար։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժիշկ է Արթուր Շուկուրյան։ Արվա բժիշկ, մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Երևանի Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Համալսարանի Քիթ Կոկորտ ականջաբանության ամբիոնի և Էրեբունի Բժշկական Կենտրոնի Քիթ Կոկորտ ականջաբանության բաժանմունքի վարիչ, Հայաստանի Հանրապետության Գիտության ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արթուր Շուկուրյանը։ Համաժողովրդական քվեարկության և գործագիտական գնահատման արդյունքում բժշկության մեջ ներդրած մեծ ավանդի համար անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում Արթուր Շուկուրյանը։ Բարև ձեզ, սիրելի բժիշկներ և առողջապահության կազմակերպիչներ, ես կարծում եմ, որ մենք այսօր բոլորս առիթ ունենք ևս մեկ անգամ ուրախանալու այն հանգամանքով, որ մեր երկրում գոյություն ունի համազգային վստահություն կոչվող այս մրցանակաբաշխությունը։ Եվ առանձնահատուկ ուզում եմ բոլորիս ուշադրությունը դարձնել այն հանգամանքի վրա, որ մենք ազգովի շատ մեծ կարիքը ունենք հենց այս համազգային վստահության։ Պարոն Շուկուրյան, ես շնորհավորում եմ ձեզ այս համաժողովրդական վստահության համար, ես միանում եմ այդ համաժողովրդական վստահությանը և վստահում եմ ձեր ունակություններին, ձեր բժշկական բարձրագույն մասնագիտական հմտություններին։ Ուզում եմ ցանկանալ ձեզ առողջություն, երկար կյանք, որ ձեր աշխատանքով, ձեր նվիրումով ծառայեք մեր ժողովրդին այնպես, ինչպես դա արել եք մինչ օրս։ Ամենալավ բաները։ Շնորհակալություն։ Ձեզանից ստանալ այս մրցանակը դա նշանակում է, որ նա իսկապես ազգային է։ Ես անչափ շնորհակալ եմ կազմակերպիչներին, որ արժանացան նման մրցանակի, որտեղ շատ կարևոր է բժշկի համար, երբ իր գործունեությունը արժանանում է դրական ինչ-որ մի մրցանակի։ Գիտեք, հումորով ասում եմ, որ Քիթ Կոկորտ ականջաբանները աշխատում են 3 տեղ, Քիթ Կոկորտ ականջ, բայց ես իմ գործունեությունը հիմնականում կապել եմ երկու հաստատությունների հետ, որոնց ամբողջ անձնակազմին ես ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Դա Երևանի բժշկական կենտրոնն է, իդեմս պրոֆեսոր
Պուշկյանի, Երևանի պետական բժշկական համալսարանը, իդեմս պրոֆեսոր Նարիմանյանի շնորհակալություն են ուզում հայտնել իմ համագործակիցներին, որովհետև ամբողջ օրվա այդ մեր գործունեությունը միշտ իրար հետ է եղել եւ կարծում եմ, որ բոլոր մրցանակակիրները այսօր նրանց աշխատանքը եղել է թիմային։ Երբեք բժիշկը չի կարող մենակ աշխատել եւ դա մեր ամենակարևոր ուժն է մեր մասնագիտության մեջ։ Այս փոքր շոուն, որ մենք տեսանք ամենասկզբից, եթե հիշում եք, երգի մեջ հնչեց անգլերեն «Are you ready»։ Ինձ թվում է, մենք վաղուց այդ պատասխանը տվել ենք։ Մենք միշտ պատրաստ ենք ծառայելու մեր ժողովրդին։ Համար մեզ բոլորիս առողջություն, որ կարողանանք ծառայել իսկապես ժողովրդին։ Շնորհակալություն։ Ամեն զգուշությունից առավել պահպանիր քո սիրտը, որ նրանից է կյանքի ելքը։ Հրաշալի իմաստուն խոսքեր առակած գրքի Սուսաննա, ինչու հիշեցիր։ Եկեք դիտենք մեր հաջորդ տեսանյութը եւ պարզ կլինի։ Ինտերվենցիոն սրտաբան, Քանքուր սիրտանոթային բժշկական կենտրոնի տնօրեն, Հայաստանի միջամտային սրտաբանության եւ նրանոթային վիրաբուժության ասոցիացիայի նախագահ Շահեն Խաչատրյանը դրեւս 80-ական թվականների վերջից Հայաստանի սրտաբանության մեջ ներդրել է նրանոթային հետազոտությունների մեթոդը եւ կորոնարոգրաֆիան, իսկ 90-ական թվականներից իրականացրել է նրանոթային ինվազիվ միջամտություններ եւ կորոնար անոթների ստենտավորում։ Հմուտ բժիշկը Հայաստանում միջամտային սրտաբանության հիմնադիրն է Շահեն Խաչատրյանը, Հայաստանի, Ռուսաստանի, Եվրոպայի սրտաբանական ասոցիացիաների անդամ է Շահեն Խաչատրյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի ժողովրդական արտիստ պրոֆեսոր Թովմաս Պողոսյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Քանքուր սիրտանոթային բժշկական կենտրոնի տնօրեն, Հայաստանի Հանրապետության Էնդովասկուլյար Սրտաբանության ասոցիացիայի նախագահ Շահեն Խաչատրյանին։ Համաժողովրդական քվեարկության և գործագիտական գնահատման արդյունքում Հայաստանի Հանրապետությունում միջամտային սրտաբանության և ներանոթային վիրաբուժության հիմնադիր և նորարար անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Շահեն Խաչատրյանը։ Սիրելի ներկաներ, ինձ համար մեծ պատիվ է մրցանակ հանձնել ոչ միայն մեծ բժշկին, այլ նաև մեծային ազնվազարմ հայորդուն, իր հայրենիքի ու ժողովրդի նվիրյալ մշակին։ Դժվար է բազմաթիվ լավերի մեջ, իսկ այդպես է, լինել լավագույնը։ Շնորհավորում եմ և մաղթում, որ Աստված նրան պարգևի երկար տարիների կյանք և հայրենիքին ու ժողովրդին ծառայելու լավագույն հնարավորություններ։ Շնորհավոր, սիրելի Շահեն։ Մեծ արգո գործընկերներ, տիկնայիք, պարունայիք, երկրորդ անգամ է, որ Հայաստանի ամնագեղեցիկ այս սրահում արժանանում եմ համազգային վստահության խորհրդի կողմից սահմանած հուսո աստղ մրցանակին։ Ամբողջ կյանքում խուսափել եմ մրցանակներ, կոչումներ ստանալուց։ Իմ միակ նպատակը եղել է իմ գործի մեջ արժանավայել կեցվածք ընդունել և օգնել մարդկանց։ Այս մրցանակին համաձայնվել եմ երկրորդ անգամ այն պարզ պատճառով, որ պարոն Ադիբեկյանի կողմից հավաստիացել եմ, որ իրոք հարցման արդյունքում ճանաչվել եմ այդ բնագավառում լավերից մեկը։ Կփորձեմ իմ հետագա կյանքում նույնպես օգտակար լինել ձեզ բոլորին։ Շնորհակալություն։ Վերջին տարիներին մեր հանրապետության մարզերում շահագործման են հանձնվել նորագույն տեխնոլոգիաներով հագեցած բուժհաստատություններ։ Ուշադրություն էկրանին։
2012 թվականի սեպտեմբերի 4-ին տեղի ունեցավ բժշկական նորագույն սարքավորումներով եւ որակյալ մասնագետներով հագեցած Գյումրու բժշկական կենտրոնի հանդեսավոր բացումը, որն ազդարարեց ժամանակակից բուժօգնության ներդրման սկիզբը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզում։ Կենտրոնի ղեկավար Արմեն Իսահակյանի կազմակերպված աշխատանքի արդյունքում նորակառույց Գյումրու բժշկական կենտրոնը Հայաստանի Հանրապետության մարզերում իր տեսակի մեջ եզակի ժամանակակից բազմապրոֆիլ բժշկական կենտրոն է, ախտորոշիչ հզոր հնարավորություններով, գերհագեցած վիրասրահներով, անհետաձգելի եւ ինտենսիվ բուժման, հեմոդիալիզի բարձրակարգ բաժանմունքներով, լաբորատոր բազմակողմանի ծառայություններով, ինչպես նաեւ մայրաքաղաքի եւ արտերկրի առաջատար կլինիկաների հետ հերահաղորդակցային բժշկական խորհրդատվությունների իրականացման հնարավորությամբ։ Կենտրոնում տեղադրված են ամենավերջին սերնդի մի շարք սարքավորումներ, որոնցից հատկապես հարկ է առանձնացնել անգիոգրաֆը։ Վերջինիս առկայությունը հնարավորություն է տալիս առաջին անգամ մայրաքաղաքից դուրս իրականացնել ինչպես ախտորոշիչ, այնպես էլ ինվազիվ բուժական միջամտություններ, եւ տարածաշրջանի ազգաբնակչությունն անհրաժեշտության դեպքում հնարավորություն ունի սրտաբանական բարձրակարգ ծառայություն ստանալ տեղում։ Կենտրոնը հնարավորություն է ընձեռում Շիրակի եւ Հարեկից մարզերի բնակչությանը ստանալ որակյալ, ժամանակակից եւ մատչելի բժշկական ծառայություններ։ Գյումրու բժշկական կենտրոն։ Տարվա բուժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը։ Մրցանակը ստանում է Գյումրու բժշկական կենտրոնի գործադիր տնորեն Արմեն Իսահակյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա լավագույն մարզային բազմապրոֆիլ և ժամանակակից բժշկական կենտրոն անվանակարգում հուսո աստղ մրցանակին է արժանանում Գյումրու բժշկական կենտրոնը։ Կարծում եմ բոլորիս համար, մեր Հանրապետության յուրաքանչյուր բնակավայրի բնակչի համար հպարտության առարկա է, որ այսօր վերականգնվող Գյումրին ունի այսպիսի բազմապրոֆիլ լայն հնարավորություններով օժտված բժշկական կենտրոն, ինչպիսին քիչ առաջ մեզ ներկայացվեց և ինչպիսին ճանաչվել է այս տարվա մեր Հանրապետության լավագույն բժշկական հաստատությունը։ Ամենայն հաջողություններ ձեր կոլեկտիվին, շնորհավորում եմ։ Արգաժան հյուրեր, սիրելի գործընկերներ, ես շնորհակալ եմ մեծ պատվի և վստահության համար, որ ցուցաբերվեց Գյումրի բժշկական կենտրոնի նկատմամբ։ Շնորհակալություն եմ ասում բոլոր Գյումրի բնակիչների կողմից, մեր բուժ ազնակազմի կողմից և անձամբ իմ կողմից։ Շնորհակալություն։ Հաջորդ տեսանյութը նվիրված է մի վաստակավոր բժշկի, ով արդեն տասնյակ տարիներ հրաշքներ է գործում միկրովիրաբուժության բնագավառում։ Ուշադրություն էկրանին։ Հայաստանի գլխավոր միկրովիրաբույժ Արտավազդ Սահակյանին Հայաստանյան Հանրությունը ճանաչում է որպես հրաշագործ բժշկի։ Նրա առօրյան է բնականոն կյանքի վերադարձնել տարբեր պատահարներից ու հիվանդություններից անդամախեղված անձանց։ Արտավազդ Սահակյանը Հայաստանում միկրովիրաբուժության հիմնադիրն է, հեղինակն է այս ոլորտում մի շարք հայտնագործությունների, որոնք օգնել են բազմաթիվ հիվանդների։ Դեռ 1982 թվականին Արտավազդ Սահակյանին և նրա թիմակիցների կողմից հիմնադրվել է պլաստիկ ռեկոնստրուկտիվ վիրաբուժության և միկրովիրաբուժության ծառայությունը, իսկ հետագայում 1996 թվականին նաև պլաստիկ վիրաբուժության և միկրովիրաբուժության կլինիկան։ Արտավազդ Սահակյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր, Եվրոպական կինոակադեմիայի ակադեմիկոս Հարություն Խաչատրյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժիշկ, Երևանի պատվավոր բժիշկ, Հայաստանի Հանրապետության գլխավոր միկրովիրաբույժ, Երևանի պետական համալսարանի թիվ 1 համալսարանական հիվանդանոցի ղեկավար, վերականգնողական վիրաբուժության և պլաստիկ վիրաբուժության բաժանմունքի վարիչ Արտավազդ Սահակյանը։
Համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքում միկրովիրաբուժության առաջատար վիրաբույժ անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում Արտավազդ Սահակյանը։ Բարի երեկո։ Ես տարի մեկական եմ այս բեմ բարձրանում Ոսկե Ծիրանի ժամանակ, բայց այսօր շատ մեծ պատիվ է ինձ համար, որովհետև պետք է մրցանակ հանձնեմ իմ մարդը, որը ինձ համար առեզված է եւ սրբություն։ Մարդ, որ անցել է պատերազմի ճանապարհներով, մարդ, որ անցել է բոլոր դժվարությունների միջով եւ մնացել է մարդ, մնացել է մի հրաշք, որին հավատում են, որին վստահում են եւ որին սիրում են։ Ես ուզում հազար մրցանակ Արտավազդ Սահակյանին, որովհետև շատ խոսել պետք չի, կարծեմ բավականին երկար է այս երեկոն, բայց մեծ հաջող է ինձ համար այդ մրցանակը հանձնելը։ Շնորհավորում եմ։ Արտավազդ Սահակյանն է։ Ես նախ շնորհակալություն եմ հայտնում նախաձեռնող այս խմբին, քանզի մեր օրերում բժիշկ մնալը եւ աշխատել Հայաստանի պայմաններում բավականին դժվար է։ Հայաստանում մնալը արդեն հերոսություն է, իսկ բժիշկ աշխատելը Շնորհակալ եմ նաև մեր տաղանդավոր ռեժիսորին, սիրելի Հարություն Խաչատրյանին, որը աշխարհաճանաչ ռեժիսոր է, գիտեք բոլորը, հաջողություն։ Այժմ կներկայացնենք ևս մի շատ կարևոր և հաճելի անվանակարգ, երիտասարդ բժիշկների ընտանիք, դիտենք տեսանյութը։ Երիտասարդ բժիշկներ Աշխեն Գյոզալյանը եւ Արմեն Նազարեթյանը 15 տարի շարունակ հաջողությամբ համատեղում են բժշկի բարդ պատասխանատու աշխատանքն ու ներդաշնակ գեղեցիկ ընտանիքը։ Արմեն Նազարեթյանն աշխատում է Նոր Նորքի զինկոմիսարիատում եւ Տիպ 22 պոլիկլինիկայում որպես մաշկավեներոլոգ, իսկ Աշխեն Գյոզալյանը Միքայելյանի անվան վիրաբուժության ինստիտուտում որպես գաստրոէնտերոլոգ։ Այս երիտասարդ բժիշկների կյանքում փայլուն կարիերային զուգահեռվում է ամուր ընտանիքը եւ համատեղ ստեղծում մի կատարյալ ամբողջություն։ Բժիշկները զբաղվում են ակտիվ գիտական գործունեությամբ, հրապարակում հոդվածներ, գիտական աշխատանքներ, մասնակցում արտերկրում կազմակերպվող բազմաթիվ գիտաժողովների ու կոնֆերանսների։ Աշխեն Գյոզալյան եւ Արմեն Նազարեթյան։ Երիտասարդ բժիշկների ընտանիք անվանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում համազգային վստահություն խորհրդի նախագահ Աստիկ Խաչատրյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Միքայելյանի անվան վիրաբուժության ինստիտուտի գաստրոէնտերոլոգ Աշխեն Գյոզալյանին եւ Նոր Նորքի զինկոմիսարիատի եւ Թիվ 22 պոլիկլինիկայի մաշկավեներոլոգ Արմեն Նազարեթյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա խոստումնալից երիտասարդ բժիշկների ընտանիք անվանակարգում Հուսո աստղ մրցանակի են արժանանում Աշխեն Գյոզալյանը և Արմեն Նազարեթյանը։ Ներ Աշխեն եւ Արմեն, ցանկանում եմ ձեզ անխոնջ երանդ, առողջություն եւ ամուր ընտանիք։ Բարև ձեզ։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ երեկոյի կազմակերպիչներին, բոլոր նրանց, ով գնահատում է իմ եւ ընդհանրապես բժշկի աշխատանքը։ Ցանկանում եմ բոլորին առողջություն, շնորհակալություն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր գնահատել են իմ աշխատանքը։
Սուսաննա, պարզ ճշմարտություն է, որ ճիշտ ժամանակին կատարված ախտորոշումը լիարժեք բուժման երաշխիք է։ Տարվա բուժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աճելյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Էկոսենս լաբորատորիայի հիմնադիր տնօրեն, բժշկական գիտությունների տեխնացու Ինեսա Նազարյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում ախտորոշման նորարարական տեխնոլոգիաների կիրառման առաջատար անվանակարգում հուսո ազդեղ մրցանակի է արժանանում Էկոսենս ախտորոշման լաբորատորիան։ Ես ուզում եմ շնորհավորել Ինեսա Նազարյանին և ցանկանալ նրան ուժ, եռանդ և հաջողություն հետագա իր գործունեության մեջ։ Շնորհավորում եմ։ Բարեկո, սիրելի գործընկերներ, անչափ շնորհակալ եմ այս բարձրագնահատականի համար և ամենակարևորը վստահության։ Դավիթ, ես ուզում եմ դիմել և քեզ և դահլիճին։ Ինչ լավ է, որ կան բժիշկներ, ովքեր օգնում են մեզ լինել հմայիչ, գեղեցիկ։ Լինել և գեղեցիկ, և առողջ։ Բժիշկը, որը կգա, նա պարգևում է ոչ միայն գեղեցկություն, առողջություն և անգամ փրկում է մարդկանց։ Դիտենք տեսանյութը։ Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի պլաստիկ և դիմացնոտային վիրաբուժության բաժանմունքի վարիչ, 2015 թվականից նաև ՆԱԻՐ-ի բժշկական կենտրոնի դիմացնոտային և էսթետիկ վիրաբուժության ծառայությունների ղեկավար Հայկ Ենոքյանը ավելի քան 17 տարի մեր երկրում այս ոլորտի լավագույն մասնագետներից է։ Կատարում է դեմքի և մարմնի բոլոր հատվածների էսթետիկ վիրահատություններ, երիտասարդացնող վիրահատություններ, գլխի և պարանոցի հատվածի նորագոյացությունների վիրաբուժ ական հերացում, վնասվածքների, կոտրվածքների բուժում, բնածին արատների շտկում եւ այլն։ Հայկ Ենոքյանը հեղինակ է 34-ից ավելի գիտական աշխատանքների, ունի 15 գյուտի արտոնագիր, ինչպես նաեւ իր տարիների փորձն ու գիտելիքները այսօր սիրով փոխանցում է պետական բժշկական համալսարանի ուսանողներին։ Հայկ Ենոքյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ, ոստիկանության գնդապետ, հայուհի մրցանակակիր Նելի Դուրյանը։ Մրցանակը ստանում է պլաստիկ և դիմացնոտային վիրաբույժ, Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի դոցենտ, Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի պլաստիկ և դիմացնոտային վիրաբուժության բաժանմունքի վարիչ, ՆԱԻՐ-ի բժշկական կենտրոնի դիմացնոտային և էսթետիկ վիրաբուժության ծառայության ղեկավար Հայկ Ենոքյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում պլաստիկ և դիմացնոտային վիրաբուժության նորագույն գիտական մեթոդների կիրառող և տարածող տարվա լավագույն վիրաբույժ անվանակարգում հուսո ազդեղ մրցանակին է արժանանում Հայկ Ենոքյանը։ Այսօր առանձնահատուկ օր ունի համար, պատիվ ունեմ մրցանակը հանձնել դիմացնոտային վիրաբուժության լավագույն բժիշկներից Հայկ Ենոքյանին։ Շնորհավորում եմ, պարոն Ենոքյան։ Ես ուզում եմ շնորհավորել բոլոր այն բժիշկներին, որոնք այսօր մրցանակ ստացան, և սրտան շնորհակալություն հայտնել բոլոր բժիշկներին, որոնք ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե մարդկային կյանքեր են փրկում։ Եվ իհարկե առանձին շնորհակալություն համազգային վստահության խորհրդին, քանի որ նման միջոցառման միջոցով մեկ անգամ ևս մենք կարողանում ենք մեր երախտագիտությունը, մեր շնորհակալությունը հայտնել մեր բժիշկներին, լավագույն բժիշկներին։ Շնորհակալություն։ Հարգելի կոլեգաներ, ընկերներ, նախ շնորհավորում եմ այս գեղեցիկ ավանդույթի կապակցությամբ, որը մեր երկրում արդեն կայացել է։ Սա առաջի հերթին պարտավորեցնող է։ Շնորհակալություն բոլորիդ և
Շնորհավորում եմ մեզ բոլորից։ Սուսաննա, գիտես, եւ դու եւ գնդապետնելի Դուրյանը այնքան գեղեցիկ եք, որ ինձ թվում է, որ Հայկ Ենոքյանի օգնությունը ձեզ երբեք պետք չի գա։ Դե եթե պետք գա, արդեն ճանաչում ենք եւ արդեն շատ շատերին ենք ճանաչում, այնպես որ կօգտվենք այդ ծառայություններից, իսկ իրենց մաղթենք հաջողություն։ Այնուամենայնիվ, Սուսաննա, գիտես, որ աչքի Բիբլը լայնանում է 45%-ով, երբ մենք տեսնում ենք նրան, ում սիրում ենք։ Այսինքն այսօր մեր աչքերն աշխատում են ողջ հզորությամբ, որովհետև դահլիճում այնքան սիրելի դեմքեր են նստած, այնքան սիրելի անձինք, ծափահարենք ձեզ և բոլոր նրանց, ովքեր դիտում են մեր հաղորդումը ձեր գործընկերներին, սիրելի բժշկներ։ Եվ այս առումով իհարկե անչափ կարևոր է ակնաբույժի դերը մեր կյանքում։ Դիտենք տեսանյութը։ Երևան քաղաքի գլխավոր ակնաբույժ, տեսողության լազերային կոռեկցիայի և աչքի միկրովիրաբուժության կենտրոնի տնօրեն, Շենգավիթ բժշկական կենտրոնի ակնաբուժական ծառայությունների ղեկավար, Երևանի պետական բժշկական համալսարանի ակնաբուժության ամբիոնի ավագ դասախոս Արտաշես Զիլֆյանը իրականացնում է ակնաբուժական միջամտությունների գրեթե բոլոր տեսակները։ Ավելի քան 45 հրապարակումների և 35 գիտական հոդվածների հեղինակ է, բազմաթիվ հրատարակված գրքերի համահեղինակ։ Հայաստանում ակնաբուժական 3 համաժողովների կազմակերպիչն ու նախագահն է, վերապատրաստվել է աշխարհի ամենահեղինակավոր կլինիկաներում և կենտրոններում։ Արտաշես Զիլֆյան։ Բարև ճիշտ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալ Գագիկ Միրիջանյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Երևան քաղաքի գլխավոր ակնաբույժ, բժշկական գիտությունների դոկտոր, Շենգավիթ բժշկական կենտրոնի ակնաբուժական կլինիկայի ղեկավար, տեսողության լազերային կոռեկցիայի ծառայության տնօրեն Արտաշես Զիլֆյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա ակնաբույժ անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում Արտաշես Զիլֆյանը։ Բարև ձեզ, ես ողջունում եմ բոլորիդ և իմ համար բավականին մեծ պատիվ է այս բեմում և այս կոլեկտիվի առջև իմ ընկերոջը հանձնել այս պարգևը և շնորհավորում եմ և ես տեսնում եմ արտով ուրիշ ձեզ էլ եմ շնորհավորում, ամենալավը ձեզ, ձեր ընտանիքին, սա այն ընտանիքն է, որը մեծ ավանդ ունի հենց բժշկագիտության, այսինքն բժշկության և գիտության մեջ։ Ես իսկ սրտե շնորհավորում եմ, նորանոր հաջողություններ եմ մաղթում ձեզ։ Շնորհակալություն, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել համազգային վստահության կազմակերպիչներին այս մեծ աշխատանքի համար և գեղեցիկ երեկոյի համար։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Շենգավիթ բժշկական կենտրոնի ղեկավարությանը, Շենգավիթ բժշկական կենտրոնի ակնաբուժական ծառայությանը, այն ծառայությանը, որտեղ որ ես եմ աշխատում, իմ ողջ անձնակազմին, բժիշկներին, բուժքույրերին մեծ աշխատանքի համար, որը մենք իրար հետ անում ենք, շնորհակալություն։ Շարունակում ենք մեր մրցանակաբաշխությունը։ Մեր հաջորդ անվանակարգը ներկայացնում է մի բնագավառ, որն օգնում է մարդուն լինել ավելի ինքնավստահ։ Կարծում եմ, որ դիտելու ենք մի տեսանյութ էսթետիկ վիրաբուժության մասին։ Ուշադրություն էկրանին։ Գևորգ Ստեփանյանը պլաստիկ վիրաբուժությամբ զբաղվում է 2002 թվականից։ Պլաստիկ վիրաբուժությունը բժշկության այն ուղղությունն է, որը միավորում է գիտությունն ու արվեստը, հավաստիացնում է բժիշկը։ Անհատական մոտեցում ցուցաբերելով յուրաքանչյուր այցելուի նկատմամբ Գևորգ Ստեփանյանին հաջողվում է ստանալ կատարյալ արտաքին, պահպանելով յուրաքանչյուրի անհատականությունը։ Մշտապես հետևելով համաշխարհային զարգացումներին, Գևորգ Ստեփանյանը իրականացնում է պլաստիկ վերականգնողական և էսթետիկ վիրաբուժական տարատեսակ միջոցներ, ժամկետություններ, գեղեցկություն և երիտասարդություն պարգևելով բոլորին։ Գևորգ Ստեփանյանը նաև բազմաթիվ գիտական աշխատությունների հեղինակ է, ընդհամակցում է պլաստիկ, վերականգնողական և էսթետիկ վիրաբույժների հայկական ասոցիացիային և բազմաթիվ միջազգային ասոցիացիաների, մշտապես մասնակցում է արտերկրում կազմակերպվող գիտաժողովներին։ Գևորգ Ստեփանյան։
Կարո՞ղ բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երևանի պատվավոր քաղաքացի Լևոն Մալխասյանը, որին մենք բոլորս սիրում ենք Մալխաս անվան տակ։ Իսկ մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում պլաստիկ վիրաբույժ Գևորգ Ստեփանյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում պլաստիկ, վերականգնողական և էսթետիկ վիրաբուժության տարվա լավագույն պրակտիկ վիրաբույժ անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում Գևորգ Ստեփանյանը։ Շնորհավորում եմ այս գեղեցիկ միջոցառման համար, շնորհակալություն համազգային վստահության խորհրդին այս սիրուն միջոցառումը կազմակերպելու և շնորհավորում եմ նաև Գևորգ Ստեփանյանին, իմ ջահել ընկերոջը։ Նորանոր հաջողություններ քեզ, Գևորգ ջան, քո ծանր գործի մեջ։ Շնորհակալություն։ Ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել իմ ուսուցչին, ումից ես սովորել եմ ու շարունակում եմ հետևել ու սովորել Արմեն Ռաֆայելչից։ Մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ կոլեկտիվին, ումից որ ես աշխատում եմ, որովհետև իրան շնորհիվ է, որ կարում ենք թեթև հասցնել մեր պացիենտներին ճիշտ նպատակին, որին որ իրանք ձգտում են և փորձում են հասնել։ Դա ձեր աշխատանքն է, իմ անձնակազմի, իհարկե։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ կնոջը համբերության համար, իմ մասնագիտության մեջ, և մեծ շնորհակալություն են պացիենտներին, որոնք որ վստահել են և վստահում են, շարունակում են վստահել, դա բավականին պարտավորեցնող է։ Շնորհակալություն ձեզ, այս մրցանակը բոլորինս է։ Սուսաննա, ի՞նչ խոսք, ուշկությունը չի կարող զարգանալ առանց փորձի փոխանակման, առանց նոր արարական մոտեցումների։ Էկրանին հաջորդ տեսանյութն է։ Բժշկական գիտությունների դոցենտ, Քիթ Կոկորտ ականջաբան Գայանե Արզումանյանը 15 տարուց ավելի աշխատում է թիվ 3 կլինիկական հիվանդանոցում։ 1995 թվականից հանդիսանում է Հայաստանի բժիշկների վերապատրաստման ինստիտուտի ամբիոնի ասիստենտ, ինչպես նաև ուսուցանել է էնդոսկոպիկ վիրաբուժություն մասնագիտությամբ։ Ունի 20-ից ավելի գիտական աշխատանքներ ու հրապարակումներ, ակտիվորեն մասնակցում է Քիթ Կոկորտ ականջաբանների կոնֆերանսներին ԱՊՀ-ում և արտերկրում։ Գայանե Արզումանյան։ Մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալ Գագիկ Միրիջանյանը։ Մրցանակը շնորհվում է Քիթ Կոկորտ ականջաբան Գայանե Արզումանյանին, և քանի որ Գայանե Արզումանյանը հարգելի պատճառով բացակայում է Հանրապետությունից, մրցանակը կհանձնենք նրա դստերը Արաքս Հարությունյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում Քիթ Կոկորտ ականջաբանության բնագավառում միջազգային փորձի կիրառող և տարածող անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում Գայանե Արզումանյանը։ Ես մեծ պատվով եմ փոխանցում այս մրցանակը, և չգիտեմ, բժիշկ է, ափսոս, բժիշկ չի, բայց էլի պատիվ է, և շնորհավորում եմ Արզումանյաններին և ամենալավն ու բարին եմ մաղթում։ Շնորհակալություն։ Բայց ես կուզենայի ասել շնորհակալություն, ես շատ ափսոսում, որ մայրս այսօր այստեղ չէ, նրա համար սա շատ մեծ պատիվ է, կուզենայի իր անունից և մեր ամբողջ ընտանիքի անունից հայտնել շնորհակալություն այս բարձր գնահատականի համար։ Շնորհակալություն։ Սուսաննա, ներկայացնենք հաջորդ անվանակարգը։ Հայաստանը վաղուց է հայտնի իր դեղագործությամբ և, որ ամենակարևորն է, որակյալ դեղերի արտադրությամբ։ Տարվաբույժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում ակադեմիկոս Էմիլ Գաբրելյանի անվան դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի տնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հակոբ Թոփչյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Էսկոֆարմ դեղագործական ընկերության տնօրեն Աշոտ Գասպարյանը։
համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքում նորագույն եւ ավանդական դեղամիջոցներ, խնամքի եւ կոսմետիկ միջոցներ արտադրող եւ արտահանող տարվա ընկերություն անվանակարգում հուսո ազդեղ մրցանակի է արժանանում ESCO Pharm դեղագործական ընկերությունը։ Բարեկո, հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր, ես օգտվելով առիթից մեկ անգամ եւս կցանկանամ շնորհավորել իմ ընկերներին, աշխատանքային գործընկերներին, ինչպես ուսանողական տարիներ ընկերներին, որոնք այսօր արժանացան այս բարձր մրցանակին։ Ցանկանում եմ նրան նորանոր հաջողություններ եւ միաժամանակ օգտվելով առիթից շնորհակալություն եմ հայտնում այս կայացած գեղեցիկ միջոցառման կազմակերպիչներին, որոնք վստահեցին ինձ հանձնել այս մրցանակը։ Եվ այս մրցանակ բավականին բարդ մրցանակ է, որտեղ առողջապահության ոլորտում դեղերի շրջանառությունը եւ դեղերի արտադրությունը բավականին բարդ ոլորտ է, եւ որտեղ ոլորտը հիմնականում պետք է ապահովի դեղին բնորոշ հիմնական այն ցուցանիշները, դա այն է դեղի որակ, անվտանգություն եւ արդյունավետություն։ Եվ կարող եմ փաստել միայն մի փաստ, որ մեր մրցանակի կազմակերպիչները մանրամասն ուսումնասիրելով Հայաստանի Հանրապետության դեղերի արտադրության շուկայում աշխատող հայ արտադրողներին, ընտրությունը կատարել են ճիշտ, որտեղ ESCO Pharm կազմակերպությունը, որ արդեն արժանանում է այս մրցանակին, տարիներ ի վեր կարողացել է ապահովել այդ հիմնական ցուցանիշները՝ արդյունավետություն, անվտանգություն եւ որակ։ Ուստի ես եւս իմ կողմից շնորհավորում եմ ESCO Pharm-ին, ցանկանում եմ նորանոր հաջողություններ շուկայում նոր դեղերի մուտք, նոր որակ, GMP հավաստագրի ստացում եւ հայկական արտադրանքի արտահանում միջազգային շուկաներ։ Եկանք հավես դուրս տվեք շնորհավորել եւ արգիվել այս մրցանակը ESCO Pharm-ի տնօրենին եւ իր ողջ կոլեկտիվին։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մենք դեղ արտադրողները, սովորաբար ընդհանրապես արտադրողները խոսել այդքան չեն սիրում, բայց ես ուզում եմ օգտվել այս ամբիոնից, քանի որ այստեղ նստած են հիմնականում բժիշկներ, ու մի քանի բառ ասել ձեզ։ Նախ, ինչպես մեր հարգելի գործընկերներից մեկ ասեց, Հայաստանում ապրելը արդեն ինքը հերոսություն է, բժիշկ լինելը կրկնակի հերոսություն, իսկ պատկերացրեք ինչ հերոսություն է Հայաստանում արտադրություն կազմակերպելը։ Իսկ առավել եւս որակյալ արտադրանք, որակյալ դեղեր տալ, դա արդեն իսկապես մեծ աշխատանքի արդյունք է։ Այսօր մենք մեր արտադրությունը, ընդհանրապես դեղերի արտադրությունը իր ոլորտով պարտավոր է անընդհատ տարբեր սերտիֆիկատների, տարբեր հավաստագրերի միջոցով ապացուցել իր որակը։ Այսօր մենք ստանում ենք ժողովրդի վստահությունը, որը կարծում եմ մեր համար եւ յուրաքանչյուր արտադրողի համար ամենաբարձր վստահությունն է, եւ այս արձանիկը եւ այս հավաստագիրը մեր համար իսկապես հանդիսանում է որակի հավաստագիր։ Համոզված եղեք, եթե դուք օգտվեք տեղական արտադրողի դեղերից, ձեր բուժումը կրկնակի, եռակի եւ քառակի անգամ ավելի արդյունավետ կլինի։ Պարոն Թոփչյան, պարոն Գասպարյան, խնդրում եմ մի պահ մի հեռացեք բեմից։ Հարգելի բարեկամներ, հպարտությամբ ուզում եմ մի հայտարարություն անել, որ ակադեմիկոս Էմիլ Գաբրելյանը, որը ստեղծել է դեղերի փորձագիտական կենտրոնը եւ այժմ իր անունով կոչվում է, անմիջական իմ եւ Հակոբ Թոփչյանի ղեկավարն է եղել եւ մեր ուսուցիչը։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ շատ շատերը հիշում են այդ մարդուն, այդ մեծ անձնավորությանը, ակադեմիկոս Էմիլ Գաբրելյանին, եւ խնդրում եմ ծափահարություններով բոլորս հիշենք ակադեմիկոս Էմիլ Գաբրելյանին։ Շնորհակալություն։ Սուսաննա, ուրախ ենք, որ Հայաստանում այս տարի առաջին անգամ իրականացվեց սրտի մագնիսա ռեզոնանսային տոմոգրաֆիա։ Սա շատ կարևոր իրադարձություն է։ Այն իրականացրեց Կենսաբանական համակարգերի միջազգային ինստիտուտի բժշկաախտորոշիչ կենտրոնը, որը Եվրոպայի ամենամեծ բժշկաախտորոշիչ ցանցի Երևանյան մասնակիցն է։ Տարվաբուժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանը։ Մրցանակը ստանալու համար
Բեմը հրավիրվում Բերեզինի անվան կենսաբանական համակարգերի միջազգային ինստիտուտի բժշկա ախտորոշիչ կենտրոնի երևանյան մասնաճյուղի տնորեն Արսեն Թորոսյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա լավագույն ախտորոշիչ կենտրոն անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում կենսաբանական համակարգերի միջազգային ինստիտուտի բժշկա ախտորոշիչ կենտրոնների ցանցի երևանյան մասնաճյուղը։ Կա բժշկություն, նոր բժշկություն, որով մենք հպարտանում ենք և գիտենք, որ մենք համընթաց շարժվում ենք աշխարհի լավագույն տարբերակների հետ միասին։ Ես կարծում եմ, ես ճիշտ կանեմ, որ ձեր բոլորի ծափահարությունների ներքո ձեռքը սեղմեմ մեր ընկերոջը, որը ապացույցն է, որ ամենագեղեցիկ և գաղացակ բաները մենք իրավունք ունենք հպարտանալու դրանով։ Շնորհակալություն նման վստահության համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր պացիենտներին և կոլեգաներին նման գնահատականի համար, ուզում եմ շեշտեմ անպայման, որ այդ գնահատականի մեջ մեծ ներդրում ունեն մեր բժիշկները հատկապես և մնացած ամբողջ անձնակազմը, իրենց հատուկ շնորհակալություն։ Հավաստիացնում եմ, որ այսուհետ ևս կմատուցենք որակյալ բժշկա ախտորոշիչ ծառայություններ, շարունակ ընդլայնելով այդ ցանկը և հիշեցնել. Ձեր հարողջությունը անգին է, իսկ դրա մասին տեղեկատվությունը հասանելի։ Շնորհակալություն։ Շարունակում եք մեր մրցանակաբաշխությունը։ Սուսաննա, դու ո՞ր հատկությունն ես առավել կարևորում բժշկի ընտրության ժամանակ։ Ընդհանրապես ես հաշվի եմ առնում բժշկի փորձառությունը և դա շատ կարևոր եմ համարում։ Ուշադրություն էկրանին։ Բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի փոխտնօրեն, Endovision բժշկական կենտրոնի տնօրեն, ուրուցքաբան, ռադիոլոգ, էնդոսկոպիստ Անդրիաս Համբարձումյանը հիմնել և երկար տարիներ ղեկավարել է ուրուցքաբանության ազգային կենտրոնի ախտորոշման բաժանմունքը, ղեկավարել Երևանի պետական բժշկական համալսարանի ռադիոլոգիայի ամբիոնը, ունենալով մեծ ներդրում ուսանողների դասավանդման և բժիշկների ուսուցման գործում։ Փորձառու բժշկի կողմից մշակվել և առաջարկվել են բազմաթիվ մեթոդներ, որոնք հաջողությամբ կիրառվում են առայսօր։ Անդրիաս Համբարձումյանը նաև հմուտ բուժ կազմակերպիչ է, մեծ ավանդ ունի Հայաստանում լայնածավալ պրոֆիլակտիկ և սկրինինգային ծրագրերի իրականացման գործում։ Անդրիաս Համբարձումյանը ղեկավարել է բազմաթիվ գիտական թեզեր, հեղինակ է 200-ից ավելի գիտական աշխատանքների, 7 մենագրությունների։ Անդրիաս Համբարձումյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի վաստակավոր նկարիչ Վալմարը։ Մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի փոխտնօրեն, Endovision բժշկական կենտրոնի տնօրեն, ուրուցքաբան, ռադիոլոգ, էնդոսկոպիստ Անդրիաս Համբարձումյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա ճառագայթաբան անվանակարգում Հուսո աստղ մրցանակի է արժանանում Անդրիաս Համբարձումյանը։ Բարի երեկո, հարգարժան բարեկամներ, ասեմ, որ բժշկությունը իր զգացական աշխարհով, բանականության լույսով մոտ է շատ նկարչական աշխարհին։ Ես որպես արվեստագետ, որպես նկարիչ, և իմ համար մեծ պատիվ է, որ Անդրիասին նման, որ իր արժեքը ձեռքը բերել իր աշխատանքի միջոցով, և այսօր հպարտանում ենք մենք իրենով, հազարավոր մարդկանց օգնելն է նա, և կարծում եմ, որ ավելի մեծ մրցանակները են արժանի, ցանկանում եմ այն ամենը, ինչ որ արժանի։ Շնորհակալություն դահլիճից, դահլիճը զբաղեցնում եմ հիմնականում իմ ընկերներս, շնորհակալություն բոլորից։ Տարվա բուժ հիմնար մրցանակը հանձնում է բժիշկ Դավիթ Պետրոսյանը, մրցանակը ստանում է Օքսիժեն բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն Արմինե Խուդավերդյանը։
Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում բժշկական նորագույն սարքավորումներով հագեցած տարվա բուժկենտրոն անվանակարգում հուսով աստղ մրցանակի է արժանանում օքսիժեն ժամանակակից բժշկության և կոսմետոլոգիայի կենտրոնը։ Հարգելի բարեկամներ, օքսիժեն բժշկական կենտրոնը ես գիտեմ անձամբ, դա շատ երիտասարդ, բայց շատ լավ սարքավորված ժամանակակից բժշկական կենտրոն է, որը ստեղծել են այս երկու հրաշալի կանայք՝ Արմինե Խուդավերդյանը և իր դուստր Հասմիկը։ Շնորհավորում եմ ձեզ, սիրելի կոլեգաներ, դուք արժանի եք ստանալու պարգևը, մրցանակը, ուղղակի ասեմ, որ դա նաև պարտադրում է ձեզ չկանգնել, զարգանալ և մոտակա ժամանակ մենք արդեն բոլորս ճանաչենք որպես բազմակողմանի, բազմապրոֆիլային բժշկական կենտրոն։ Ես շատ շնորհակալ եմ, որ մեր աշխատանքը այսքան արագ նկատվեց և այսօր պարգևատրվում է այսքան բարձր մակարդակով։ Հիրավի, մենք աշխատում ենք անպայման հետևել նոր տեխնոլոգիական սարքավորումների, բժշկական նոր սարքավորումների առաջընթացին և միշտ կատարելագործում ենք մեր կենտրոնը նորագույն սարքավորումներով։ Մենք միշտ քայլելու ենք ժամանակին համակունչ և հպարտությամբ ենք կրելու մեզ տրված այս բարձր պարգևը։ Շնորհակալություն։ Սուսաննա, այսօր կա մի մասնագիտություն, որի դերը տարիների ընթացքում ավելի ու ավելի է կարևորվում։ Խոսքը հոգեբանի մասնագիտության մասին է, որը մեր օրերում անհրաժեշտություն է և կենսամակարդակի բարձրացման և հոգեբանական կուլտուրայի ճիշտ ձևավորման համար։ Ուշադրություն էկրանին։ Կլինիկական հոգեբան Նարինե Պետրոսյանը, չնայած երիտասարդ տարիքին, շուրջ 15 տարի աշխատում է Շենգավիթ բժշկական կենտրոնում որպես կլինիկական հոգեբան։ Մասնագիտական գործունեության առաջին իսկ օրվանից Նարինե Պետրոսյանն իր առջև նպատակ է դրել փոխել մարդկանց մտածելակերպն ու մոտեցումները հոգեբանի և հոգեբանական աշխատանքի նկատմամբ, և այսօր վստահաբար կարելի է փաստել, որ նրան այդ իսկապես հաջողվել է։ Տարիների ընթացքում Նարինե Պետրոսյանի ստացած մասնագիտական բարձր որակավորումների ցուցաբերած նոր մոտեցումների շնորհիվ փոխվեց շատերի վախն ու թերահավատությունը հոգեբանի բարդ և պատասխանատու աշխատանքի նկատմամբ։ Նարինե Պետրոսյանին հաջողվեց բազմաթիվ հերոստատեսային նախագծերի, հրապարակումների և գիտական հոդվածների միջոցով ստեղծել վստահություն հոգեբանի և հոգեբանական աշխատանքի նկատմամբ։ Այսօր այս երիտասարդ բժշկին իրենց խնդիրներն են վստահում և նրա օգնությամբ գտնում լավագույն լուծում ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ Նարինե Պետրոսյան։ Մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտի գլխավոր տնօրեն, տարվա բիզնես կառավարիչ Արսեն Թարոյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Շենգավիթ բժշկական կենտրոնի կլինիկական հոգեբան Նարինե Պետրոսյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում կլինիկական հոգեբանության բնագավառում միջազգային փորձի կիրառման և նորարարական մոտեցումների համար անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Նարինե Պետրոսյանը։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել համազգային վստահություն խորհրդին, իսկ ձեզ շնորհավոր էի և կմաղթեի նորանոր հաջողություններ ձեր դժվարին աշխատանքում։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին, բոլոր այն մարդկանց, ովքեր գնահատեցին իմ աշխատանքը, որի արդյունքում այսօր այստեղ եմ, այս բեմում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Աստոն, անչափ ուրախ եմ և Գերջանի նպատակս երազանքս իրականացած տեսնելու համար, որովհետև շնորհված եմ ունենալու ամենամարդկային մասնագիտությունը և Աստու կողմից շնորհված լինելու ուժով և կարողությամբ օգնելու մարդկանց գտնելու հոգեկան խաղաղությունը,
որն էլ որ գրավական է երջանկության եւ առողջ կյանքի։ Գաղտնիք չէ, որ երջանիկ ու լիարժեք է այն ընտանիքը, որտեղ լսվում է մանկան ճիչը։ Ինչ խոսք վերարտադրողական առողջության ոլորտը մեր երկրում ամուր եւ հուսալի ձեռքերում է։ Դիտենք մեր հաջորդ տեսանյութը։ Fertility Center կենտրոնի տնօրենն է Էդուարդ Համբարձումյանը, որը նաև վերարտադրողական բժշկության հայկական ասոցիացիայի նախագահն է։ Մարդու պտղաբերության կենտրոնի բժիշկներ Ռիփսիմե Գրիգորյանը, Ռոզենա Ճզմաչյանը, Լուիզա Գրիգորյանը եւ մյուսները տիրապետում են ժամանակակից բուժման մեթոդների բոլոր նրբություններին։ Ռուսաստանի, Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների կլինիկաներում աշխատելու եւ մեծ փորձ ձեռք բերելու շնորհիվ կենտրոնում բարեհաջող բուժման ցուցանիշները տարածաշրջանում ամենաբարձր են։ Արվա բուժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում համազգային վստահություն խորհրդի նախագահ Աստիկ Խաչատրյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում մարդու վերարտադրողականության հայկական ասոցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների դոկտոր, մանկաբարձ գինեկոլոգ, ռեպրոդուկտոլոգ, մարդու վերարտադրողականության Fertility Center կենտրոնի տնօրեն Էդուարդ Համբարձումյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա լավագույն վերարտադրողական առողջության կենտրոն անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Fertility Center պտղաբերության կենտրոնը։ Պարոն Համբարձումյան, դուք շատ լավ գործ եք կատարում, շատ ընտանիքների երջանկություն եք պարգևում, շնորհակալություն ձեզ։ Ինձ համար այսօր կրկնակի ուրախալի օր է, որովհետև բարձր գնահատական է արժանացանք եւ արժանացավ ամբողջ իմ կոլեկտիվը, գործընկերներս, առանց որոնց այս ամենի հաջողություններին մենք ուղղակի չենք կարող հասնել այս կարճ, այսքան կարճ ժամանակաշրջանում։ Դուք գիտեք, մենք զրոյից պրակտիկորեն սկսեցինք եւ այսօրվա օրով մենք հասել ենք եվրոպական եւ ամերիկյան բարձրագույն ստանդարտներին։ Ես ուղղակի ուզում եմ անունները տվել իմ բժշկուհիների՝ Ռիփսիմե Գրիգորյան, Ռոզենա Ճզմաչյան, Արմինե Թումանյան, Լուիզա Մելիքսեցյան եւ շատ-շատ ուրիշներ, ովքեր որ մեր կողքին կանգնած արեցին այն ինչը, որ այսօր այսքան բարձր գնահատական ստացավ։ Այսօր ես կուզենայի անպայման մեր ծնողների մասին խոսել, կոնկրետ իմ ծնողների, որոնք եղել են ձեր բոլորի մեծ մասամբ դասախոսները՝ Մարտին Անդրեասիվիչ Համբարձումյանի եւ Ռայա Մաղաքմնա Ստեփանյանի, իմ եւ Անդրեաս Համբարձումյանի մայրը, որը հիմա հեռուստացույցով նայում է եւ տեսնում է, որ երկու զավակներն էլ ուրեմն նոմինացիաների ենթակա, ինչքան պետք է ով ունի այսպես մայր, դե ասեք, ինչպեսի զավակներ, թոռներ եւ ուսանողներ են դասիրակել իմ ծնողները։ Բոլից շատ շնորհակալություն եւ հաջողություն բոլորիս։ Բժիշկ Համբարձումյան, դուք տենց հեշտ չեք գնա այս բեմից, խնդրում եմ այդ տեսեք դաշնամուրը, մոտեցեք եւ ներկայացրեք մեզ ձեր նոր ստեղծագործությունը, սիրելի բարեկամներ։ Բժիշկ Համբարձումյանը նաեւ հրաշալի կոմպոզիտոր է։ Thank you.
բարեկամներ, հաջորդ անվանակարգը բժշկության յուրահատուկ ճյուղի մասին է, որը կներկայացնի մեր տեսանյութը։ Բժշկական գիտությունների տեխնացու օրթոդոնտ Տիգրան Հովակիմյանն արդեն 10 տարի զբաղվում է ատամնադիմացնոտային համակարգի անկանոնությունների կանխարգելմամբ, ախտորոշմամբ և բուժմամբ։ Բժիշկը բազմաթիվ գիտական աշխատանքների ու հրապարակումների հեղինակ է, օրթոդոնտների ասոցիացիայի անդամ, մշտապես մասնակցում է տարբեր գիտաժողովների ու կոնֆերանսների։ Տիգրան Հովակիմյան։ Տարվա բժիշկ մրցանակը հանձնում է Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի հետ բուհական շարունակական ֆակուլտետի օրտոպեդիայի և օրտոդոնտիայի ամբիոնի վարիչ, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր ստոմատոլոգ օրթոպեդ բժշկական գիտությունների դոկտոր Լևոն Գրիգորյանը։ Մրցանակը ստանում է օրթոդոնտ ստոմատոլոգիական կենտրոնի տնօրեն բժշկական գիտությունների թեկնածու Տիգրան Հովակիմյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում տարվա օրթոդոնտ անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Տիգրան Հովակիմյանը։ Բարի երեկո, այսօր շատ մեծ պատիվ է ինձ համար, այս մշակույթային համար առաջի շենքում մեր հանրապետության այստեղ շնորհավորել և հանձնել այդ մրցանակը և միևնույն ժամանակ ուզում եմ բոլորին շնորհավորեմ, այսօր իմ շատ ընկերներ ստացան ստեղ մրցանակներ, շատ հաճել է, բոլորին ուզում եմ շնորհավորեմ, իսկ քանի որ ստոմատոլոգիայում սա երկրորդ դեպքն է, դա ինձ համար իհարկե ավելի հաճել է, շնորհավորում Տիգրան ջան, ես հաջողություն եմ ցանկանում։ Բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ, բժիշկներ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ամենաառաջին իմ մայր բուհից։ Ամենակարևորը բժշկի համար դա վստահությունն է։ Միշտ թող ձեր պացիենտները, ժողովուրդը վստահի ձեզ, շնորհակալություն։ Սուսաննա, ինձ միշտ հիացնում են կանայք, ովքեր իրենց եռանդուն աշխատանքի շնորհիվ կարողանում են նման դժվար բնագավառում հասնել մեծ հաջողությունների մեր բժշկուհիներն են։ Ուշադրություն էկրանին տեսանյութ է։ Բժշկական գիտությունների թեկնածու Լուսինե Մամիկոնյանը 2013 թվականից ղեկավարում է Արմենիա Հանրապետական Բժշկական Կենտրոնի Էնդոկրինոլոգիական Բաժանմունքը և զուգահեռ դասախոսում է Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Համալսարանում։ Զբաղվում է էնդոկրինոլոգիայի բոլոր ճյուղերի ուսումնասիրությամբ, ավելի քան 20 գիտական աշխատանքների հեղինակ է։ Լուսինե Մամիկոնյանը հետևելով ոլորտի համաշխարհային զարգացումներին մշտապես մասնակցում է արտերկրում կազմակերպվող կոնֆերանսների ու գիտաժողովների։ Լուսինե Մամիկոնյան։ Հարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն, համազգային վստահություն խորհրդի գիտական քարտուղար Ահարոն Ադիբեկյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Արմենիա Հանրապետական Բժշկական Կենտրոնի Էնդոկրինոլոգիական Բաժանմունքի Վարիչ, Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Համալսարանի Դասախոս, Բժշկական Գիտությունների Թեկնածու Լուսինե Մամիկոնյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում էնդեմիկ էնդոկրին հիվանդությունների տարվա առաջատար մասնագետ անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Լուսինե Մամիկոնյանը։ Բժշկությունը ոչ միայն համատությունն ու գիտելիք է, այլև գեղեցկություն, քանի որ գեղեցիկ սեռի ներկայացուցիչները բավականին մեծ ավանդ ունեն հայ բժշկության մակարդակ ապավելու համար, ու երբ որ ես համարյա նախավերջինն եմ ելույթ ունենում, մի բան ասեմ, կարող ենք խիզակ վստահորեն հիվանդանալ ցանկացած հիվանդությամբ, դուք մեզ կբուժեք, ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ստաուցյան համար, շնորհակալ եմ դահլիճի համար, այն մարդիկ է նստան, ով ինձ հարազատ են, թանկ են և վստահում են, շնորհակալ եմ։ Շարունակում ենք մեր ծրագիրը, այժմ դիտենք մեր հաջորդ տեսանյութը, ուշադրություն էկրանին։
Իրինա Ազարյանը ավելի քան 15 տարի աշխատում է մանկաբարձ գինեկոլոգ։ Նորմետ բժշկական կենտրոնի բժիշկը գիտական աշխատանքների ու հրապարակումների հեղինակ է, վերապատրաստվել է տարբեր երկրներում և հետևելով ոլորտի զարգացումներին, Իրինա Ազարյանը մշտապես մասնակցում է տարբեր սեմինարների ու գիտական կոնֆերանսների, գինեկոլոգիական արդի տեխնոլոգիաները կիրառելով նաև իր աշխատանքում։ Մանկաբարձ գինեկոլոգը բացի հղիության բարումից նաև նորագույն սարքավորումների միջոցով կատարում է ուլտրաձայնային ներհեշտոցային հետազոտություններ։ Գինեկոլոգիական բազմաթիվ հիվանդությունների ախտորոշման ու բարեհաջող բուժման զուգահեռ Իրինա Ազարյանը նաև Հայաստանում առաջիններից մեկն է, ով սկսել է զբաղվել ռադիոալիքային վիրաբուժությամբ, այդ թվում գինեկոլոգիական հիվանդությունների բուժում ռադիոալիքային մեթոդով, որը կատարվում է սուրգիտրոն սարքի միջոցով։ Իրինա Ազարյան։ Տարբաժիշ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում նոր մեծ բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Իրինա Ազարյանին։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում գինեկոլոգիայի բնագավառում նորագույն տեխնոլոգիաներ կիրառող տարվա մասնագետ անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Իրինա Ազարյանը։ Մեր առողջությունը վստահելի ձեռքերում է և կյանքը, ես դրանում համոզված եմ, ծնված օրվանից և խնդրում եմ ուշադրություն դարձեք, նաև մինչև ծնվելը և այդ մարդիկ արժանի են այդ մրցանակին, որ հիմա ստանում են։ Ես ինքս գործնականում դրանում համոզվել եմ, մեր տանը կա 7 ամսական թորնիկ, շնորհակալություն ձեզ, ձեր լավ աշխատանքի համար։ Շնորհակալություն կազմակերպիչներից, մայրիկիցս, որը պահանջում էր և հասավ իր նպատակին, ես դարձա մանկաբարձ գինեկոլոգ։ Շնորհակալ եմ իմ հիվանդներից, այն կանանցից, որոնք վստահեցին և վստահում են միշտ ինձ իրենց առողջությունը, և ես հույսով եմ, որ մենք միշտ կհասնենք մեր լավագույն արդյունքներին։ Շնորհակալություն։ Գաղտնիք չէ, որ երեխային դեղ խմեցնելը երբեմն վերածվում է իսկական պատերազմի։ Դավիթ, ի՞նչ խորհուրդ կարող եք տալ դուք մեզ։ Սուսաննա, երեխաներին դեղորայք տալիս պետք է հաշվի առնել իհարկե արդյունավետությունը ու անվտանգությունը, բայց նաև համը, երեխաները չեն սիրում դառը։ Մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայկական Մանկական Բժիշկների Ասոցիացիայի գործադիր տնօրեն Վազին Թևոսյանը։ Մրցանակը ստանում է դեղագետ Regit Benkizer Healthcare ընկերության Հայաստանյան ներկայացուցչության ղեկավար Վիլեն Մամվելյանը։ Համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքում էֆեկտիվ ցավազրկող և հակաբորբոքային դեղամիջոց մեծահասակների և երեխաների համար անվանակարգում հուսո աստղ մրցանակի է արժանանում Regit Benkizer ընկերության Նուրոֆեն դեղամիջոցը։ Ես մեծ հաճույքով ուզում եմ շնորհել Վիլենին, որ իր մոտ այդ դեղը, որ տալիս ենք, սա ինք լավա անում և ինչ ասեմ, այդ ձևով էլ շարունակվեք։ Բարի երեկո։ Միշտ էլ անհրաժեշտ է ձեռքի տակ ունենալ արդյունավետ, անվտանգ և հարմար միջոց, որը և հանդիսանում է մանկական Նուրոֆենը։ Եվ այսօր այս մրցանակը, սա միգուցե մեր բոլորի մրցանակն է, և ես շնորհակալություն եմ հայտնում հազարավոր առողջապահության մասնագետներին և այն ծնողներին, ովքեր վստահեցին իրենց երեխաների առողջությունը մանկական Նուրոֆենին։ Շնորհակալություն։ Մեր մրցանակաբաշխությունը ավարտվում է, մաղթենք, որ մեր ազգաբնակչությունը լինի առողջ, իսկ եթե անհրաժեշտություն առաջանա բժշկական օգնություն ստանալու, ապա այն լինի բարձր որակով։